Պաճառները եւ հիմնարկները իհարկե դժվար է ասել, որովհետեւ ես ինքս իմ ուրեմն կողմնորոշումը դիրքորոշումը ունեմ, բայց կարծեմ կան արդեն կարծրացած ցավոք վերջի 4 տարիների ընթացքում կարծրատիպեր, կա թակարդ միած շատ վատ հասարակության մեջ նախկիններ կա թակարդ, թակարդային մտածելակերպ, որովհետև ամեն կերպ ուզում ենք ամեն անգամ շեշտել, սրբազան ջան շեշտում է, որ սա վերկուսակցական, ազգային, ազատագրական, եթե կարելի ասել, հա, պայքարա, որը լրիվ ուրիշ նպատակներ ունի, ու օրհասական է պահել, մենք ժամանակ շատ քիչ ունենք, այսինքն մարդիկ պիտի այդ կասկածները, թերահավատությունը, վախերը, այդ ամեն ինչը հասկանալի է, եւ կան անշուշտ կան նաեւ շարժման ընթացքում ինչ որ բացթողումներ կամ ուրեմն բացթողումներ կամ սխալներ միգուցե, բայց այդ ամեն ինչը պետք է ստորադասի գլխավոր նպատակին, իսկ գլխավոր նպատակը ուրեմն այս ազգադավ, եթե կարելի այդպես ասել, իշխանությունների հեռացումն է եւ նոր օրակարգի, նոր պետության կերտումը, նոր ապագայով, նոր ուրեմն արժանապատիվ պատիվ եւ հայրենիք ունենալու ակնկալիքով եւ կործանումից ուղակի խուսափելու, որովհետեւ այս ընթացքը ինձ մտահոգում է որպես երկու. Հա, ես ինքը բարբերաբար նշում է աստվածասեր, չէ՞, այնպես բարբերաբար որպես ուրեմն կատեգորիա նշում, դա ինձ համար ամենակարևոր, եթե անկեղծ լինեմ իմ ընկալումը, դա ամենակարևորն է, որովհետև այսօր մեր հասարակությանը, մեր հայրենիքին, մեր պետությանը այսօր դա է պակասում, մենք շատ ենք հեռացել այդ լույսից, այդ ճշմարտության ապտանակը, ճշմարտությունը մեկն է, երկնային ճշմարտությունը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մեզ ավանդած, կտակած, ավետած ճշմարտությունն է, ու կոմպրոմիս չկա, կամ մենք այդ ճշմարտության մեջ ենք գալում, կամ դրանից դուրս ենք, կամ մենք էս ճամբարում ենք, կամ հակառակորդի մեջտեղ չկա, հիմա մարդիկ, որոնք խուսափում են դեմ լինելով նաև այսօրվա իշխանություններին, ակամայից հայտնում են մյուս ճամբարում, կամ այսօր պիտի ներկա լինել այս շարժման մեջ, հասկանալով նաև թերությունները կամ վախերը կամ մտահոգությունները, բայց լինել այս շարժման մեջ, որտեղ հակառակ դեպքում հայտնվում ենք մյուս ճամբարում, եթե այս գիտակցությունը լիներ, վստահ եմ, որ թիվը պիտի ավելանար։ Ինչ ակնկալում ունեք շարժումից, համառ է 3 տապալիցն են ստարտահայտել, չնայած այս օրերի բանջարան կայանալու է, բայց այդուհանդերձ դիջելու, նահանջելու ոչ մի միտում չենք տեսնում, դուք ինչ ակնկալիք ունեք, կհաջողվի շարժման կամ ինչպես կհաջողվի շարժման հասնել վերջնական ավելի լայն մասաների ներգրավում, հաստատակամ ներկայություն եւ վստահ եմ, որ կհաղթենք, որովհետեւ իրականում արդեն նաեւ իշխանության վարվելակերպը, քայլերը ցույց են տալի, որ իսկապես այնտեղ ամեն ինչ խարխլված է, այնտեղ բարոյական հիմք չկա, բարոյական դե ոստիկանական շարքերն են խարխլվում, կարծեմ նո մեր հայրենակիցներն են էլի գիտակցությունը կբարձրանա, չգիտեմ, ես հույսով եմ իմ համեստ մասնակցությամբ, ես այսինքն ոչ քաղաքագետ եմ, ոչ էլ քաղաքտեխնոլոգ, որ ցենց գնահատական եմ տամ, սա իմ սուբյեկտիվ անձնական վերաբերմունքն է, բայց ես հույսով եմ եւ ուզում եմ անկեղծ, որովհետեւ այլ կերպ ես երկրում ապրել հնարավոր չի, ես ինքս չեմ ուզում համակերպեմ ես մեր իրականության այդ անպատիվ շինծու կեղծ սուտով լի եւ կոչ եմ անունորից գործընկերներից, միգուցե շատերի համար իմ քայլը ծայրակեր, բայց ես հասցրել եմ իմ մասնակցել գիտական գործունեությունը արդեն որոշ ժամանակ, որովհետեւ այս իմիտացիան ստեղծելու, որ կյանքը նորմալ հունով շարունակվի, ինձ համար շինծու է, մեր կյանքը արդեն 4 տարի նորմալ չի կարող շարունակվել, նորմալ չի, այս նորմալ ընթացքի դրամը բոլոր այդ ելույթները, համերները, փառատոնները ջուր են, ուրեմն աղացին, որ մենք նորմալ կյանքով ապրում ենք, ինչ է գուզում, բայց նորմալ չէ, ես չեմ կարող համակերպել, ես անձամբ չեմ կարողանում համակերպել այս մեր ոչ պարտությանը, ոչ Արցախի հանձնմանը եւ ոչ էլ այս ստովլի ուրեմն